ծառաները, որտեղ ունեն կահույքում, եթե չի եղել մապաներ, ու հիմա ինչ-որ անկախության նշելը ծրագիրը ծառուն չէ կարթավար հենց հիմա փորձ են տանում միջոցառման եւ տեսանք որ բավական գունագեղ է, հա։ Դուք ինչպես եք վերաբերում դրան, երբ հենց այդ բարի համար ներողություն եք խնդրել Նիկոլ Փաշինյանը։ Հրանտ ջան, գիտեք, չեմ հասկանում ոնց ասեմ, ինչ ասեմ, սա ամեն ինչը ոչ մի անուն չունի, հա, մեր կողմից, գիտակից մասայի կողմից սա ոչ մի անուն չունի։ Ես չգիտեմ ինչ ասեմ սա ամեն ինչի։ Ես ի սոփշած ան այդ մասնակիցների վրա ինձ ինձ հետաքրքիր է ովքեր են կանգնել այդ դեպի վրա, ինչ որ երկեն, բարեն, ինձ դա է հետաքրքիր, ինչ խղճով։ Դե հա բնական է, գումարը դնում են գրպանները, կերկեն է, կբարեն է, բայց ինչ խղճով։ Չգիտեմ, ես ոչ մի մայր, չգիտեմ էլ ինչ եմ խոսում, որովհետև դինեն շոկի մեջ եմ ես ամեն ինչ, չեմ հասկանում ես ինչ են անում։ Ամեն ինչ ծառայությունների մայրերն են եկել, այսպես արծվում են։
ոչ մի զավեր չի եղել, կարծում եմ, որ ոչ մեկ էլ չի գտնում, որ շատ մարդ բարձա իրանք վախենան ձեղովին դրավտեց, այդ դու վախենան Thank you.